Այստեղ մենք պատրաստել ենք մեր հյուրերի համար սոյայի հատիկներ, եթե ուզենան իրենց հետ կարող են վերցնել։ Նաև սոյայի յոգուրտ, կաթ, հաց, աղցան, պանիր։ Հիդրոպոնիկայի պրոբլեմների ինստիտուտում գիտական խմբերը բարեհաջող ամփոփել են միանգամից 3 դրամաշնոր։ Այցելուներին ցույց են տալիս հիդրոպոնիկ մշակաբույսերի արդյունավետությունը, նաև թուրմեր, ստրեսակայուն, իմունային համակարգը կարգավորող եզակի բույսեր, որոնց աճեցումը տարիներ շարունակ չէր ստացվում, իսկ դրամաշնորը ստեղծեց պայմաններ հասնելու վերջնական արդյունքի։ 20 թվականին փորձեցինք, ստացվեց, ու այդ թեման փաստորեն գրվեց հենց այս Էլեուտերոկոկի վրա։ Եվ նաև ստացել ենք նաև Էլեուտերոկոկի տերևներից ալկոհոլային էքստրակտ։ 3 տարում գիտաշխատողները փուլային եղանակով իրականացրել են հետազոտություններ, արդյունքները տպագրել ազդեցիկ գործակցով պարբերականներում, եւ կազմակերպված կոնֆերանսը եւս մեկ հարթակ է ցույց տալու ստացած գիտելիքների կիրառական նշանակությունը։ Արտերկրի գիտնականներին ուրախացրել է փաստը, վերջապես այստեղ ստացել են հատուկ թուրմ։ Սրում է տեսողությունը մութ ժամանակ, լսողությունը աղմուկի դեպքում։ Շատ երկրներում նաև այս թուրմը օգտագործում են զինվորների համար, որպես նրանց պատրաստականությունը բարձրացնելու համար։ Ժամանակին մենք էլ ենք դիմել մեր պաշտպանության նախարարությանը այս բույսի էքստրակտ արտադրելու համար։ Ինստիտուտում առկա են լաբորատորիաներ, որոնք զբաղվում են հազվագյուտ եւ կարեւոր նշանակություն ունեցող դեղաբույսերի կենսատեխնոլոգիաների մշակմամբ։ Բույսերը, որ ներմուծում են հիդրոպոնիկա, ցուցաբերում են բարձր արդյունավետություն աճի տեսակետից, նաեւ օգտակարության։ Հետագայում դրանք անցնում են կիրառության տարբեր փուլեր։ Շատ դեպքերում ուսումնասիրվում են տերևները կենսաակտիվ միացությունների համատեքստում։ Ճիշտ է, արմատներն էլ են ուսումնասիրել, քանի որ արմատը 5 տարի անց նոր է իր դեղաբանական արժեքներով ավելի կարևորվում, եւ մեր թեման 3 տարի էր, մենք չհասցրեցինք պարզապես։ Այս թեման շարունակական է եւ հետազոտությունները կշարունակվեն այս ուղղությամբ։ Աշխարհում հիդրոպոնիկան զարգանում է ջերմատնային տնտեսությունների ձևով, բացօթյա հիդրոպոնիկայով զբաղվում են Իսպանիայում եւ մեզ մոտ։ Հայաստանի համար մասնագետները ասում են, դա անհրաժեշտ է, շատ են չօգտագործվող հողերը։ Արարատյան դաշտում եւս առկա են անպիտան երկրաբանական հողեր։ Դա է պատճառը, որ դրամաշնորային թեմաներում ընդգրկում են վայրի սննդային բույսերի եւ տեղաբույսերի հետազոտություններ։ Վահե Դավթյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։